Իրադարձությունների քրոնիկանը եթերում։ Շրջակայմիջավայրի պահպանության և գյուղատնտեսության փոխնախարար Թեմգիզ Նասարիձեն Բերլինում մասնակցել է Պարենի և գյուղատնտեսության համաշխարհային ֆորումի բացման միջոցառմանը և այս ամենի շրջանակներում անցկացվող հերթական 16-րդ նախարարական հանդիպմանը։ Ավելի քան 60 երկրների գյուղատնտեսության նախարարներ և միջազգային կազմակերպությունների բարձր մակարդակի ներկայացուցիչներ մասնակցել են Պարենի և գյուղատնտեսության աշխարհի ամենամեծ ֆորումին։ Նախարարության մասնակիցները քննարկել են գյուղատնտեսության զարգացման հեռանկարները։ Նշվել է, որ համատեղ ջանքերն էական են այսօրվա մարտահրավերները հաղթահարելու արտադրողականության բարելավման, սննդի համակարգերի վերափոխման աշխարհում սովի վերացմանը նպաստելու և միջազգային առևտրի զարգացման համար։ Հանդիպմանը նշվել է նաև գյուղատնտեսության ոլորտում կանանց ներգրավվածությունը խրախուսելու անհրաժեշտությունը։ Փոխնախարարը մասնակցել է թեմատիկ համաժողովների նաև, որտեղ քննարկվել են արևելյան Եվրոպայի երկրների ევրոինտեգրման ձեռքբերված առաջընթացի և արկա մարտահրավերները։ Համաժողովի իր ելույթում նախարարն ընդգծել է Եվրամիության ինտեգրման ճանապարհին Վրաստանի ձեռնարկած քայլերը և գյուղատնտեսության, գյուղական շրջանների զարգացման, շրջակա միջավայրի պաշտպանության և կլիմայի փոփոխության հետևանքով առաջացած մարտահրավերների հաղթահարման ուղղությամբ ձեռքբերված առաջընթացը։